Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ հրավիրել եք մեզ այս միջոցառմանը եւ շնորհակալ եմ, որ կա այս հարթակը։ Ես անկեղծ ասած մի փոքր այլ բանի մասին ենք պայմանավորվել, որ խոսել, ես ամփոփելու։ Ես ասացի ամփոփի, դու ինչ ոնց ուզում ես ամփոփի, ինչ թեմա ուզում ես ամփոփի, չասեցի այս թեմաները։ Հա, հասկացա։ Ես ուզում եմ ասել, որ կոռուպցիայից առանձնապես գլուխ չեմ անում։ Մի փոքր գլուխ անում եմ կոռուպցիայի դեմ պայքարից, բայց շատ կարևոր եմ համարում, որ մեր հանրային դաշտը, հանրային գործիչները, թե քաղաքական գործիչները, թե մյուս հանրային գործիչները, այս թեման վերջապես վերցնեն եւ լրջորեն սկսեն զբաղվել համակարգված ձևով, որովհետեւ մենք տեսնում ենք մեր հարգելի գործընկերը Երևանի քաղաքապետարանի ընդդիմադիր ավականու անդամ, բազմաթիվ այլ գործընկերներ, որոնք որ շատ ակտիվ հակակոռուպցիոն առանձին գործունեություն են իրականացնում, սա որոշակի համակարգման, որոշակի ինֆորմացիայի մշակման կարիք ունի, նաև այն պատճառով, որ ինչ-որ անարդարության բաղադրիչ կա այստեղ, որ ներկայիս իշխանությունները իշխանության գալու համար իրենց կարևորագույն դրոշներից մեկը կոռուպցիայի դեմ պայքարն էր, բայց հենց նրանք են բոլորիս աչքի առաջ, սա ես որպես քաղաքացի եմ ասում, նորից եմ ասում շատ որպես մասնագետ ինձ այս հարցում մի դիտեք, որպես քաղաքացի եմ ասում, անընդհատ մեր աչքի առաջ կոռուպցիայի վիճակի ոչ թե բարելավում է, այլ վատթարացում է բոլոր հնարավոր ոլորտներում, հնարավոր եւ անհնարին ոլորտներում։ Եվ սա խնդրեմ է այն առումով, որ նրանք շարունակում են այդ դրոշը կարել եւ հանրությունը չի ստանում իմ կարծիքով բավարար տեղեկատվություն այն դրսևորումների մասին, որոնք որ հենց այն մարդիկ են իրականացնում, որոնք այդ օրակարգով եկան իշխանության։ Շատ կներեք, ես օրինակ կբերեմ, եթե օրինակ ազգային գաղափարախոսության հենքով որևէ մեկը գա իշխանության եւ հաջորդ իսկ օրը հակաազգային գործողություններ կատարի։ Շատ նման է դրան։ Այս մարդիկ էլ եկան կոնկրետ կոռուպցիայի դեմ պայքարի եւ այլն նման լոզունգներով եւ հիմա շատ ավելի վատ են դրսեւորում։ Ես կուզեի ոչ թե խոսել առանձին ոլորտներում դրա դրսեւորումների մասին, կարծում եմ դրա առիթը այսօր կունենանք, այլ մի փոքր ավելի գաղափարական կողմի մասին այս հարցի, հատկապես մենք շուտով coffee break-ի ենք չէ՞ գնալու եւ նաեւ մտածելու անմիջապես հետո եւ նաեւ կխնդրեմ որ հարց չտաք հարցեր կան թե չկան էլի միանգամից ասել անկեղծ լինեք հարցեր չունեն կարծում եմ նաեւ մտածելու տեղ այստեղ կտա տեսեք մենք հիմա տարբեր մեխանիզմների մասին ենք խոսում այս մեխանիզմը ներդրվեց բայց ոնց որ թե լավ չի աշխատում այս մեխանիզմը կոռուպցիոն բովանդակություն ունի բայց մենք մոռանում ենք ոչ թե մոռանում ենք այլ երևի թե լավ կլինի ավելի մեծ ուշադրություն դարձնենք նրան որ կոռուպցիայի դեմ պայքարը եւ այլ առհասարակ այս ոլորտը առաջի հերթին գաղափարական բաղադրիչ ունի առաջին հերթին եւ հետաքրքիր է որ մասնագիտական նաեւ գրականության մեջ մի քիչ պայմանականորեն արևմտյան եւ արևելյան ավանդույթներ են անջատվում որտեղ որ տարանջատվում որտեղ որ արևելյան ավանդույթում հատկապես շեշտադրված է բարոյական կողմը սրա հիմա մենք մի հատ փորձենք ինքներս մեր մեջ նայել մենք արդյոք մեր կրթական համակարգով բավարար չափով հակակոռուպցիոն կրթություն եք տալի։ Մեր երեխեքը դա համարում են վատ բան, թե չէ։ Ընկալում են սա ինչա թե չէ։ Ընկալում են, որ եթե հանրային պաշտոնյա ես կամ օրինակ, չգիտեմ, դասարանի ավագ ես եւ որևէ բան ես անում քո մասնավոր շահից ելնելով, այլ ոչ թե ընդհանուրի շահից ելնելով, ապա դա արդեն ըստ էության կոռուպցիայի դրսևորում է։ Կամ եթե այս ավելի լայն հարցը տանք հանրային շահը ո՞րն է։ Ես կարծում եմ, որ սա հարցեր են, որոնք որ շատ ավելի խորքային նշանակություն ունեն, նաև հաշվի առնելով են, որ մենք ավելի երկարաժամկետ պետք է նայենք, մենք երեխեք ունենք այստեղ, որ պետք է մեզնից հետո մեր անկախ պետությունը իրենց ուսերի վրա լինի եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ խնդիրները լուծվեն ավելի արմատական եւ խորքային մակարդակով։ Սա մենք համարում ենք ոչ բարոյական վարքագիծ թե չէ, մեր քաղաքացիները դա անցալում են թե չէ։ Անցալում են, որ եթե ինչ որ մեկ ընկերական հարաբերություններ ունի ու դու գնում ես ինչ որ միտեղ պաշտոնի ես նշանակում, դա ինքնին վատ բան է։ Ինչու որովհետև մեկ ուրիշը, որ ավելի լավ կրթություն ուներ, այդ անգլերեն բառը ասեմ merit based, այսինքն արժանինքների վրա հիմնված, նա դուրս է մնում, բայց մի ուրիշը առաջ է գալիս։ Ես նաև որպես դասախոս ասենք օրինակ, երբեմն լինում է ոչ շատ հաճախ այդ ուսանողները ասում են, գիտեք, ես իմ միավորները
իմ մոգը էտիս մեր ժամանակ մեզ բան չկար, բարձվում է ինչ-որ տենց բան կա։ Մոգը լավ կլիներ, որ ավելի բարձր լիներ բան։ Ես այդ մարդկանց բացատրում եմ, ասում եմ, բայց հիմա եթե ձեր մոգը բարձր լինի, ինչ-որ մեկի մոգից դա բարձր է, չէ՞։ Այսինքն անարդարացիություն է լինելու ոչ թե ձեր մասով, այլ մեկ ուրիշի մասով։ Այստեղ շատ նուրբ հարցեր կան նաև գաղափարական առումով եւ ես այս իմ ողջույնի խոսքը այսպես ձևակերպեմ, էլի ձեր ամփոփիչ ողջույնի առաջի մասի ողջույնի խոսքը կուզենայի նաև հույս հայտնել, որ իմ գործընկերը, իմ լավ ընկերը Արսեն Բաբայանը, որ այս գործը նախաձեռնել է, նաև ուշադրություն կդարձնի այս կրթական բաղադրիչի վրա, որը գուցե արդյունավետությունը միանգամից չերևա, բայց ժամանակի ընթացքում երևալու է։ Սա բարոյական շատ կարևոր հարց է եւ սրա վրա կարծում եմ պետք է շեշտադրել։ Այսքանը շնորհակալություն։